հունվարի 1-ից նաև հանրային սննդի վայրերում, ուրեմն մշակութային միջոցառումներին, համերգներ եւ այլն, այս բոլոր միջոցառումներին մուտքը քաղաքացիների կարող է լինել միայն ՊՇՌ բացասական տեստի արդյունքով կամ պատվաստված լինելու հանգամանքը հավաստիացնելու դեպքում։ Նախարարը վստահեցնում է, կառավարության ջանքերն ուղղված են զսպման մեխանիզմներով քաղաքացիների կյանքն ու առողջությունը, նաև տնտեսությունը փրկելուն։ Մշակութային հաստատությունները եւ հանրային սննդի վայրերը կողմ լինելով պայմանների խստացմանն ու պետության հետ համագործակցաբար խնդիրների կարգավորմանը, այդուհանդերձ ունեն որոշ մտահոգություններ։ Տիկնիկային թատրոնի տնօրենը նշում է, որ մշակութային հաստատություններում պահվում են հակահամաճարակային կանոնները։ Վստահեցնում, մշակութային հաստատությունները համավարակի տարածման ամենաակտիվ վայրը չեն։ Միանշանակ կողմ եմ, որպեսզի պայմանները խստացվեն, բայց պետք է նաև մտածել հետևանքների մասին եւ փորձել այնպես անել, որ արդյունքում մենք չունենանք, ասենք թե, փակված թատրոններ։ Տնօրենը պատմեց, որ ունեն նշանակված ամանորյա ներկայացումներ եւ արդեն իսկ վաճառված տոմսեր։ Ընդգծեց, որ խստացված ռեժիմը միանշանակ բացասական հետևանքներ կունենա։ Հավելեց, իր համար անհասկանալի է, թե ինչպես է կատարվելու վերահսկողությունը եւ ինչ ճակատագիր են ունենալու վաճառված տոմսերը։ Մենք պատրաստ ենք քննարկել ուզած տարբերակ, բայց փորձենք հասկանալ, թե ինչի արժեք ենք մենք կանգնելու, եթե մտնի այդ խիստ պահանջը։ Եվ արդյոք դա կտա սպասելի արդյունք։ Հանրային սննդի վայրերից նշում են, որ իրենց համար առաջնային է հանրային առողջությունը։ Պատրաստ են կրել ֆինանսական կորուստներ, բայց վստահեցնում են, հասարակությունը պատրաստ չէ նման որոշման, առանց այն էլ հանգստյան օրերի կրճատումը մարդկանց մոտ անհանգստություններ է առաջացնելու։ Ռեստորանային ոլորտում մի քիչ ինքը ավելի, տեսեք, սպეციფიկ բաներ ունի, որտեղ մարդիկ կարող են գալ խմբով 4-5-6 հոգով, որոնցից ենթադրենք 4-ը ունեն, բայց այն մեկը չունի, հա, ոչ ՊՇՌ թեստ կամ այդ պահին իր մոտ չի կամ ինչ որ խնդիր, այսինքն դա նաև խնդիր կա նույնականացման հասկանալու, այս ինչան, այս ինչի թուղթը, որը որ ձեռն արцоք, դա ինքնա։ Լիա, հույս եմ, որ որոշման ուժի մեջ մտնելը կհետաձգվի։ Հստակ պատկերացում կունենան, թե ինչ գործի կակազմ են կիրառելու եւ կկարողանան որոշ խորհուրդներով հանդես գալ եւ դիմել առողջապահության նախարարությանը։ Այստեղ պարզապես բիզնես, պետություն, փոխհամագործակցությունը այնպես պիտի լինի, որ գոնե այդ ֆինանսական կորուստները հասցվի որոշակի մինիմալի նվազագույնի, բայց առավելագույնը փորձելով պահել հանրային առողջությունը։ Քաղաքացիների մի մասը որոշումը միանշանակ ճիշտ է համարում։ Շատերը կարծում են, որ Հայաստանում հնարավոր չի լինի կիրառել նման մեթոդ։ Ինչ որ չափով մարդկանց մոտ զգոնության իրավիճակ կարող է ստեղծվել։ Դիմակներով թողեն մտնեն մարդիկ։ Եթե մարդիկ պատասխանատվություն ունենան եւ հիվանդ չգան աշխատանքի, դրա կարիքը չեր լինի։ Դեմ չեմ, բայց սենց սա նշանակում է բոլորին պարտադրել, որ գնացեք ու վակցինացվեք։ Վերահսկողության տեսանկյունից է լավ, վակցինան ոնց որ որպեսի շատերը, հա, հավատան այսպես ասած, բայց արդյոք այդ մեխանիզմը Հայաստանում կաշխատի, թե չէ, դրսի երկրներում աշխատում է, հատկապես եվրոպական շրջանում, Հայաստանում շատ ման չի աշխատում, մտածենք աշխատի թե ոչ։ Առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ համապատասխան կարգով սրճարաններ կամ ռեստորաններ քաղաքացիների մուտքը վերահսկելու տեխնիկական մեխանիզմներ կան։ Իսկ պատվաստման օրական ցուցանիշներն էլ ցույց են տալիս, որ արդեն իսկ այն չափով քաղաքացիներ են պատվաստվել, որ ինչ որ լուրջ տնտեսական վնասներ չեն պատճառվի նաև հանրային սննդի օբյեկտներին եւ մշակութային հաստատություններին։ Կարինե Տերտերյան, Հովանես Մկրճյան, Armenpress։